որպես բարի կամքի դրսևորում ադրբեջանցի զինծառայողին հանձնեցին Բաքվին, այն դեպքում, երբ ոչ գերիների փոխանակում եղավ, ոչ մի բան, ինչպես է դες բարի կամքի դրսևորումը գնահատում որպես։ Ինչ բարի կամքի դրսևորում, սա ստրկացված իշխանության վարկագծի դրսևորում է։ Չկա ոչ մի արժանապատվություն, ավելին այս վարկագծով արդեն ողջ ազգին ժողովրդում պետականության արժանապատվությունն է շպրտել այս իշխանությունը գետնի վրա։ Եվ այդ կերց թեզը անդադար որ տանում է, դա գալիս է նաև հենց Նիկոլ Փաշինյանի էությունից։ Նա ինքը իր վարկագծով երբեք չի հանդուրժում ոչ միայն բարեկամությունը, նաև եղած դաշնակցային հարաբերությունները վերածում է թշնամականի, թշնամիներին ավելի կատաղեցնում, դարձնում վայրենի։ Այն ինչ որ ականատեսենք, եւ ինչպես որ ինքը իր կյանքն է ապրում, ինձ ձեւով էլ մեր ժողովրդին, մեր ազգին է պարտադրում ըստերության։ Տեսեք, ներքին թշնամանք սերմանելուց սկսած ավարտված պետության նկատմամբ նման ագրեսիվ վարկագից ձևավորելով, նա իր քաղաքականությունը եւ իր խմբի քաղաքականությունը տանում է ընդդեմ Հայաստանի Հանրապետության, ընդդեմ Արցախի Հանրապետության, ընդդեմ հայ ժողովրդի։ Արդյոք հնարավոր չէ, ինչպես եք կարծում, փոխանակման գերիների հարց բարձրացնել, նաեւ հաշվի առնելով, որ Արցախի պաշտոնյաներն են գտնվում հիմա Բաքվում։ Ամեն ինչ էլ հնարավոր է, իհարկե։ Ես արդեն ասացի, ինչու չեն անում։ Այս իշխանության բնույթն է այդպիսին։ Իրենք օտարի օրակարգով ապրող իշխանություններ են։ Սեփական աթոռը պահելու, սեփական նեղ խումբը իշխանության պահելու, վայելքներից օգտվելու նպատակադրում է իրաց։ Ուրիշ որևէ նպատակադրում չկա։ Հայ ժողովրդի պատմության մեջ եղել են դեպքեր, որ առանձին իշխաներ փորձել են հաճոյանալ, հպատակվել, ստրկանալ թշնամուն, որպեսզի պահեն իրենց իշխանությունը, թեկուզ փոքր տարածքի վրա, թեկուզ իրենց շրջապատը վայելքների մեջ ապրի։ Բայց վերջը տեսել են, թե այդպիսի իշխանությունների, այդպիսի իշխանների վերջը ինչով է ավարտվել։ Նրանք կամ հայտնվել են պատմության աղբար կղում, կամ չունեն գերեզմաներ, կամ եղած գերեզմաներն էլ անարգվում են։ Պարոն Մինասյան, Սասուն Միքայելյանը եւ ոչ միայն նա, Եռաբլուրում հայտարարեցին, որ պետք է համախմբվել իշխանության շուրջ, որ հետո ավելի վատ մարտահրավերների առաջ չկանգնենք։ Դու կարծում ես կարելի է այս իշխանության շուրջ համախմբվել։ Եթե այդպեսի բան կարծած լինենք, հիմա արդեն առած կլինենք, բայց մենք 2018 թվականի իշխանապողությունից հետո եւ նաեւ 2020 թվականի պատերազմից առաջին օրը իրականացել ենք այդ գործողությունը, բայց արդյունքում ստացել ենք ուրացում, արդյունքում ստացել ենք կործանում, ու շարունակվում է դա։ Հետևաբար այս իշխանությունը իր ապիկարությամբ, իր դավաճանությամբ արդեն ցույց է տվել, որ հայ ժողովրդի շահերը չի սպասարկում։ Հետևաբար համախմբվեց ում շուրջ, օտարի թշնամու օրակարգը սպասարկող խմբի շուրջ, որ վերջնականապես կործանես երկիրը, հակառակը, այդ մարդիկ, որ ասում են, այդ մարդիկ նախ իրենք պետք է անդրադառնան, թե ինչպիսի ուրացում է տեղ ունեցել, եւ իրենք պետք է առաջին հերթին կանգնեն այս իշխանություններից ազատվելու, ձերբազատվելու կամ նրանց ճիշտ ուղղության վրա դնելու գործին։ Եվ քանի որ ոչ այն են անում, ոչ էլ այն, նշանակում է, այս մարդիկ ուղղակի կամք չունեն ընդունելու, գիտակցելու եւ վճռականություն ցուցաբերելու հայ ժողովրդի իրավունքները պաշտպանելու հարցում։ Պարոնյանցյան, իսկ որքանով է հենց ընդդիմությունը, էլի, իր շուրջ համախմբվում, որ մի հատ էլ, ասենք, իշխանությունների հետ համախմբեք, նշում եք, որ հակապետական են, հակազգային են եւ այլն։ Այնքանով, որքանով որ մեզ չի հաջողվում, նույնքան չի հաջողվում նաեւ մեր ժողովրդին։ Եվ ես չեմ բացարձականացնում մեր գործողությունները։ Իհարկե, մեզ, եթե մեզ հաջողված լիներ, այս իշխանությունը ինչ էր անում այսօր իշխանության գլխին եւ պարտադրում։ Չի հաջողվել մեզ։ Եվ չհաջողվելու պատճառների մեջ ոչ միայն մեր սխալներն են, նաեւ այն հանրային ընկալումներն են, որոնք ցավոք սրտի
Այսօր իշխանությունը օգտագործելով իր ռեսուրսները, նյութական, կազմակերպական եւ տարաբնույթ, այդվում նաեւ գործակալական ցանցերը ազդում են հանրային գիտակցության վրա։ Մեզ դեռևս չի հաջողվել հանրային գիտակցության մեջ ի վերջո այնքան վստահություն ներշնչել, որ կարողանանք այս իշխանությունների ձերբազատվել։ Եվ դա է երևի թերևս հիմնական պատճառներից մեկը, որ շարունակվում է իշխանության այս ապազգային հակահայկական վարկագից։ Պարոն Նեսյան, շատ է խոսում հիմա Եվրամիության անդամակցության պետնակի դառնալու մասին, թվում է այսպես շատ լավ գաղափար է, միտք է, բայց այսպես ես Ռուսաստանի դեմ, այսպես ՎԱԿ և այլ այլ թեմաներով, այս համատեքստում դուք ինչպես եք սա նայում, սա ինչ լուրջ խնդիրների կա։ Սա խայտառակություն է ուղղակի։ Սա խայտառակություն է, ինչ որ իրենք անում են, ուղղակի խայտառակություն է, Հայաստանի անվտանգությունը եւս մեկ անգամ տեղափոխում են այնպիսի աննորմալության դաշտ, որ ցանկացած պահի բոլոր կողմերից Հայաստանը հարվածներ է ստանում։ Ուղղակի թշնամացնել դաշնակցին եւ ավելին եղած անվտանգության համակարգը աշխատացնելուն ուղված ավելի դաշնակցային մոտեցումը փոխարինել թշնամական մոտեցումով եւ առհասարակ զրոյացնել Հայաստանի անվտանգության արտաքին համակարգերը, սա նշանակում է, այս մարդիկ եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ ոչ միայն բացարձակ կապ չունեն պետական կառավարման հետ, այլ ոնց որ թե բացարձակ կապ չունեն նաեւ հայ ժողովրդի անվտանգության նվազագույն երաշխիքներն ստեղծելու հետ։ Ախր այս մարդիկ չկա այդպիսի, չկա այդպիսի բան, Հայաստանը GSP Plus համակարգի երկար տարիների արտոնությունների համակարգում գործող պետություն է։ Մենք այստեղ ունենք լուրջ սահմանափակումներ նույն եվրոպական շուկաներում, որովհետև եվրոպական տարբեր ստանդարտներ եւ նաեւ միջազգային այնպիսի հսկայական խաղացողներ ուղղակի ճանապարհ չեն թողում, որ հայկական ապրանքատեսակները կամ բարձրորակ ծառայությունները ազատորեն մուտք գործեն այդ շուկաներ։ Այսօր Հայաստանի տնտեսական շրջանառության հսկայական հատվածը կապված է հենց Ռուսաստանի հետ, հենց մոռանալ այս ամենը, անտեսել այս ամենը և ուղղակի սին հույսեր փայփայել եվրոպականացման այս գործընթացի մեջ, սա նշանակում է ուղղակի չգիտակցել, չհասկանալ և ապրել միայն սեփական բարեկեցիկ աշխատասենյակում, սեփական փոքր խմբի հետ վայելքների մեջ, առանց գիտակցելու, որ սրանով դու ոչ մի բանի դիմաց փոխարինում ես քո քիչ թե շատ եղած անվտանգության համակարգեր, եւ փոխարեն այդ անվտանգության համակարգերը արդյունավետ աշխատացնելու մեխանիզմ գտնես, դու ուղղակի ուլտիմատումի լեզվով ես խոսում։ Սա աբսուրդ է։